Imolor kestamuna virem Amen minor kesirarvem Sirta imolor kestamuna virem Dede ariudes Vor sina harvelem yeskes Yerazan kezdu amen mihai Et koacherov el mihamai Kyankov letzrir kyankasamai Tekesha sire galchis katai Yerazan kezdu amen mihai Et koacherov el mihamai Kyankov letzrir kyankasamai Tekesha sire galchis katai Ախր բարերով ոնց սերս պատմեմ Կուզեմ դարերով քո կողքին ապրեմ Ախր բարերով ոնց սերս պատմեմ Կուզեմ դարերով քո կողքին ապրեմ Դեդե արի ու դես Որ սիրը հարվել եմ ես քեզ Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքը սամայի Թե քեզ չսիրեի գլխիս կանտայի Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքը սամայի Թե քեզ չսիրեի գլխիս կանտայի Կյանքով լցրիր կյանքը սամայի Թե քեզ չսիրեի գլխիս կանտայի Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքը սամայի Թե քեզ չսիրեի գլխիս կանտայի Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքը սամայի Թե քեզ չսիրեի գլխիս կանտայի Բալայան պրոմ մասնագիտացված արտադրամասն առաջարկում է դռների, պատուհանների և շերտավարագույրների լայն տեսականի, շերտավոր դարպասներ, ապակե և ալյումինե կոնստրուկցիաներ, դիմապակի, արտաքին գովազդ, ֆասադային համակարգեր, ալյուկոբոնդե երեսպատում, ինչպես նաև նորույթ լոռու մարզում, երկաթե և ալյումինե կոնստրուկցիաների փոշեներկում։ Հասցե քաղաք Վանաձոր Կարեն Դեմիրճյան 1 կոտորակ 39 և Թումանյան 6։ Բալայան պրոմ մեզ կարող եք գտնել նաև Ինստագրամում և Ֆեյսբուքում։ Հեռախոսահամար 033 203 200։ Դավ շին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից։
մետաղական եւ ալյումինե նորավոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում, եվրոպատուհանների եւ եվրոդռների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխիկ, քարտային եւ ապառիկ գնման տարբերակներ։ Դավ շին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Maria Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Խաղաղվանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո բոլոր նրանց, ովքեր գտնում են Ֆորտունա հեռուստաընկերության եթերային ընթացքի հետ ծաբած սենյակն է եւ մենք աշխատում ենք ինչպես շաբաթ ու կիրակի, այնպես էլ միշտ։ Այնպես էլ միշտ։ Եվ ասում ենք բարի երեկո հարգելի հեռուստատողներ, որտեղ ծաբած սենյակն է։ Մեր քաղաքում քիչ են, չէ՞, 24 եւ 7 ռեժիմով աշխատողները։ Չէ, կան, մենք էլ ենք 24 եւ 7 ռեժիմով։ Ես կասեի։ Ուզում ուրախացնել ձեզ ամեն օր եւ կապ չունի միայն բաց սենյակը։ Կան նաեւ 7-24 ռեժիմով աշխատող։ Այսինքն շաբաթը 24 ժամ, օրը 7-8 ժամ։ Այո, դա հասկացա ես մի անգամից։ Մենք ձեզ ցանկանում ենք հրաշալի տրամադրություն եւ առաջարկում ենք չխախտել ավանդույթները, լսել իմ սիրած երգերից մեկը։ Լսեցինք։ Որ ոչ մեկ չի հասկանում այդ երգի բառը, այդ երգն եմ ուզում լսենք։
Թունոյթուս պուտ կերես Բիթում ես կողի գումչուն իմ թիոք մուդես Հարսպիդի իմ օյնա Են իշտակում օյնա Ես ութուն յարարետ մանացած աշխարես Կաթևի աթափևի Ջամփուլ հետնան կալել է Ենթի ատ բոլոր բուշետի մացին ձիապան է Շատ քիշել լուսացավ Բաղջուրին խեմել է Ինձի շատ մաղախավ Ես կեզի հազենել է Վալահի շատ էրանտիս կեզի մատաղել Իմ ես հասնիք է հետև գենի կապետետի կաշխարես Կանչելով թրջաթող ու կանլերնին է փոսնի վե Գա կեզի մատաղել իմ հոգի աղար հոգսի վե Վալահի շատ էրանտիս կեզի մատաղել Իմ ես հասնիք է հետև գենի կապետետի կաշխարես Կանչելով թրջաթող ու կանլերնին է փոսնի վե Գա կեզի մատաղել իմ հոգի աղար հոգսի վե Մատաղել իմ ես հարցնիք է հետև գենիք կապետետի գաշխարես Կանչելով թրջաթող ու կանլերնին է փոսնի վե Գա կեզի մատաղել իմ հոգի աղար հոգսի վե Վալահի շատ էրանտիս կեզի մատաղել իմ ես հարցնիք է հետև գենիք կապետետի գաշխարես Կանչելով թրջաթող ու կանլերնին է փոսնի վե Գա կեզի մատաղել իմ հոգի աղար հոգսի վե Ասում ենք բարի երեկո, եթե նոր միացաք Ֆորտունայի եթերային ընթացքին, բարեկամներ Բացենյակ շարունակում է աշխատել եթերում եւ ողջույններ ենք ուղարկում բոլորին, ովքեր Հայաստանում ու Հայաստանի սահմաններից դուրս են մեզ դիտում։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե Հայաստանում եք, կարող եք հաղորդումներին հետևել OVIO, Team Telecom, Rostelecom օպերատորների օգնությամբ, Ucom եւ Ucom, այո։ Եվ բարեկամներ պետք է ասեմ նաեւ, որ բոլոր կաբելային ցանցերի օգնությամբ եւս կարող եք Բացենյակը դիտել, իսկ եթե հյուր եք Հայաստանում, ուրեմն կարող եք եկել։ Բարի գալուստ։ Կարող եք նաեւ գալ մեզ հյուր։ Իսկ եթե ուզում եք on-line տարբերակով դիտել հաղորդումները, ռավ ինչ եք անում։ On-line տարբերակով ինչ եք անում, միացնում եք հեռուստացույցը, կամ մտնում եք Facebook, որոնում եք Բացենյակ, կամ գրում եք 3W Fortuna.tv, այո, կամ YouTube-ում եք մեզ որոնում։ Մերիք նույն ամեն ինչ։ Եվ տեսնում եք մեր չնաշխարհիկ դեմքերը, մենք է սպասում ենք ձեր մեկնաբանություններին, առաջարկներին, իսկ եթե ուզում եք համագործակցել, գործում է հեռախոսահամար, որը այս պահին կհայտնվի էկրանի ամենամեջ տեղում, թե աջ անկյունում էր հայտնվում։ Այստեղ։ 09-02-28-33 բարեկամներ զանգահարում եք, եթե ուզում եք կապ ստեղծել հաղորդման հետ, տեղադրել ձեր գովազդը կամ լինել տաղավարում հյուր, մի խոսքով բոլոր հարցերով այս հեռախոսահամարը գործում է միշտ։ Այո։ Իսկ մեր հաղորդումը ունի 24/7, հա, ռեժիմով։ Այո, հրաշալի գործընկերներ, ներկայացնենք մեր հաղորդման գործընկերներին։ Հաղորդման գործընկերն է Davshin, շինարարական կազմակերպությունը, որն առաջարկում է տան համար նախատեսված շինարարական բոլոր պարագաները։ Հասցեն Աղայան 48 կոտորակ 1, հեռախոսահամարները 0322 46600, 091 046600, 098 17 26 62։ Davshin վրանորոգիչ քո բնակարանը մեր օգնությամբ մաչելի գներով։ Եվ հիմա հաջորդ մեր գործընկերոջ մասին պետք է տեղեկատվություն նշենք ու ասենք, թե ով է մեր մյուս հովանավորը, մեր գործընկերը։ Բալամ Պրոմը միակն է Լոռու մարզում, որն առաջարկում է 1000 եւ ավելի գունային գամաների երկաթե եւ ալումինե կոնստրուկցիաների փոշեներկում, որը 200 աստիճանի տակ հալվում է եւ չորանում դիմացկուն եւ տարբեր եղանակային պայմաններին նկատմամբ է դիմացկուն բարեկամներ եւ իհարկե երկարակյաց է 20 անգամ ավել ձեր ցանկացած սովորական ներկից եւ կարեւոր է նաեւ մատչելի է։ Բալամ Պրոմի հեռախոսահամարը ֆիքսեք 094203 201 033 203 200 հասցեն Կարեն Դեմիրճյան 1-ի 39։ Իսկ Անահիտը իր արտաքին տեսքի համար շնորհակալություն է հայտնում Նունե Վարդանյանին, դիմահարդարման ուսուցման բուժական կենտրոնին,
հասցեն Տիգրան մեջ 39 կոտորակ 1 եւ իհարկե Մարիա Բյութիսալոնի Համբարձումյան 17 կոտորակ 2 սեմ ստանում այսօր ես։ Ոչ, Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցում գործումը Մարիա Բյութիսալոնը, բարեկամներ, դա բազում թաղամասն է։ Բազում մեր հյուրերին ուզում ենք ողջույններ ուղարկել, որովհետև ինչպես ասում են, զբոսաշրջային ընթացք սկսված է եւ մեր մարզում, մեր քաղաքում շատ ենք տեսնում արդեն հյուրերի, ովքեր եկել են հանգստանալու, ովքեր տարբեր շոկից են փախել, տարբեր տեսակի ջերմաստիճանների, տարբեր ազգերից են փախել։ Մի քաղաքականացրու, իսկ դուք բարեկամներ այս պահին առաջարկում եմ հետևել մեր գործընկերների գովազդային հոլովակներին, հետո Ռաֆի չէ, արդեն իմ սիրած երգը կլսենք, համո՞։ Արդեն կլսենք Անահիտի սիրած երգը եւ մի տեսակ ոնց որ թե այսօր գեղեցկության մասին ենք խոսելու։ Այո, շատ կարևոր հարգելի։ Ոճի մասին ենք խոսելու։ Եվ գիտես, գեղեցկությունը ու բարությունը փրկում է աշխարհը։ Իսկ երբ գեղեցկությունը եւ բարությունը, ինչպես Красота спасет աշխարհ։ Այո, աշխարհ ամենակարևորը։ Սիրելի բարեկամներ, եւ մենք հյուրին կդիմավորենք վարքյաններ, անց պետք է անպայման տեսնենք դիմացից երևում է նա թե դեռ չէ, բայց ինձ թվում է նա արդեն գալիս է։ Ճանապարհին արդեն լսում ենք ոտնաձայները, իսկ մենք ընդհատվում ենք գովազդով եւ հետո լսում ենք Անահիտի սիրած երգը եւ վերադառնում ենք տաղավար ընդունելու մեր հյուրին։ Տեսնողը գսե դունը ուդելիք չունինք։ Գեր, համով է։ Ամոթ է, հիմա գուքան, հերիք է ուդես։ Արփի, սևա, քրամեցեք։ Լավ։ Կավացս լեցուր։ Դու չես կրնա։ Լեցուրը սի։ Չունիս։ Դղաս, եգուր նստիր։ Մայրդ ինձ։ Զզվեցուսիտ, մայրդ ինձ թենթացուց։ Ինչու ես բերգալություն։ Հոգիս կերավ ասկինը։ Հիմա տղոս սիրած աղջիկը պիտի կա։ Եգանք։ Եգան։ Ինչ այսքան ուշացաք, հրամեցեք, ներս մտեք, հրամեցեք։ Եկեք, ներս մտեք։ Արի եկակ։ Խնդրեմ։ Նստիր աղջիկս։ Մարուն Հակոբ, ինչպես եք։ Նստեք։ Հակոբ։ Հարգանքներս։ Լավ։ Նստեցեք, բարի եկաք։ Անօթի մնացինք։ Բավե խոսիկ։ Աննման ցաղիկ դուն ես ազնիվ գեղեցիկ Աննման ցաղիկ դուն ես ազնիվ գեղեցիկ Հայրդ ընտիր, մայրդ ընտիր, դուն ընտիր Հայրդ ընտիր, մայրդ ընտիր, դուն ընտիր Վարդլայի պարտեզիտ մեջ բուսնեի Վարդլայի պարտեզիտ մեջ բուսնեի Ամեն արդու վարդ երեսի բացեի Ամեն արդու վարդ երեսի բացեի Մեկ ձերքիտ մեջ գինին մյուսնալ բարձաղիկ Մեկ ձերքիտ մեջ գինին մյուսնալ բարձաղիկ Արդը կարմիր գինին կարմիր դուն կարմիր Արդը կարմիր գինին կարմիր դուն կարմիր
Բալայան Պրոմ մասնագիտացված արտադրամասն առաջարկում է դռների, պատուհանների եւ շերտավարագույրների լայն տեսականի, շերտավոր դարպասներ, ապակե եւ ալյումինե կոնստրուկցիաներ, դիմապակի, արտաքին գովազդ, ֆասադային համակարգեր, ալյուկոբոնդե երեսպատում, ինչպես նաեւ նորույթ Լոռու մարզում, երկաթե եւ ալյումինե կոնստրուկցիաների փոշեներկում։ Հասցե քաղաք Վանաձոր Կարեն Դեմիրճյան 1 կոտորակ 39 եւ Թումանյան 6։ Բալայան Պրոմ մեզ կարող եք գտնել նաեւ Instagram-ում եւ Facebook-ում։ Հեռախոսահամար 033 203 200։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե եւ ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով եւ փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների եւ ֆիրմաների, սկսած 18000 դրամից։ Մետաղական եւ ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների եւ եվրոդռների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխիկ, քարտային եւ ապառիկ գնման տարբերակներ։ Դավշին վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Մարիա Բյութի սալոն, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են Վանաձորում, Վանաձորից դուրս, Լոռու մարզից ցանկացած կետում, Հայաստանի ցանկացած անկյունում ու հայրենիքից դուրս ողջունում ենք մեր բոլոր հեռուստադիտողներին, ովքեր մեզ դիտում են հեռուստաէկրանների կամ հեռախոսների կամ ցանկացած տարբերակի միջոցով։ Բարով եք եկել Բացենյակի մարդուն հյուրասրահի տարբերակով։ Այո, հյուրասրահի տարբերակով եւ ունենք շատ հրաշալի հյուր, ով իդեպ ծնունդով լորեցի է։ Այո, եւ այս շոքին հարկելի հեռուստադիտողների Երևանից փրկվելու համար։ Փրկվելու նպատակով, այո, Վանաձոր եկել մեր հյուրը։ Այո, մեր հյուրը իրականացնում է բարեգործական հրաշալի ծրագիր, բարեգործական ծրագրի հեղինակ, ինչպես նաեւ վարսահարդար կամ վարսահարդար, ինչպես նաեւ բարեգործական ծրագրի հեղինակ Ալա Բարսեղյանն է մեր տաղավարը, մենք ասում ենք բարի գալուստ Բացենյակ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, արդեն լավ ենք։ Ճանապարհը լավ էր, շատ եք շոքել։ Ոչ, գերազանց է։ Մենք ներկայացինք, որ Լոռվա արմատներ կան, չէ՞, ձեր մեջ հասցնում եք Լոռիում գտնվել, հանգստանալ, կապը պահել, հա, այսպես։ Այո, միանշանակ, ես շատ վաղուց ծանոթ եմ Լոռվա գեղատեսիլ վայրերին, այնպես որ վերջին անգամ որտեղ եք եղել եւ լավ, այսպես ասեմ, Լոռու մարզի որ անկյունն եք ամենաշատը սիրում։ Հիմա դες ծննդավայր եք գնալ։ Ստեփանավանում եմ եղել, անկեղծ ասած, փոշոտմանն եմ մասնակցել։ Միանշանակ, այո, ոչ մի տարի դա բաց չեմ թողնում։ Դա իմ համար շատ կարևոր եւ հաճելի երևույթ է, ինչ այլոց ասեմ։
Վերջի անգամ եղել եմ այո Ստեփանավանում։ Շատ լավ։ Մենք իմացանք նաև որ մեր հյուրը շատ է սիրում Ստեփանավանն ու փոշոտումը հարգելի հեռուստատողներ, ի դեպ ժամանակահատվածը դեռ կա, կարող եք գալ ու վայելել, կարող եք գնալ Ստեփանավանի դենտրոպարկի փոշին։ Այո, մեր հաղորդումները եթերում լինում են շաբաթ եւ կիրակի օրերին, իսկ ձեր դեպքում ունեք հանգստյան օրեր, երբ շաբաթ կամ կիրակի սիրում եք հանգստանալ կամ ժամանակ հատկացնում եք հանգստին։ Հանգստանալ շաբաթ կիրակի շատ եմ սիրում, բայց ոնց որ նորմալ մարդկանց մոտ միանշանակ իմ մոտ չի ստացվում, հա, ես իմ գոլեգաներն էլ կփաստեմ, որ մեր աշխատանքը հենց շաբաթ կիրակի ավելի բուռը լինում։ Երբևէ չեմ հանգստացել 19 տարվա մեջ, ոչ մի շաբաթ կիրակի չենք ունեցել այդ հանգստյան օրը, որովհետև շատ բուռն է եղել, աշխատանքը մի կողմ, առիթների, հարսիկների, հարսանիքների, վաղ առավոտյան արթնանալ, այդ ամեն ինչը համատեղել, հասցնել, այդ բարդ երևույթ է։ Չէ, երբևէ չեմ հանգստացել։ Մի քիչ մեզ համար մխիթարություն էր, չէ՞, որովհետև մենք էլ սովորաբար հեռուստատեսության աշխատակիցները առավել քան ծրաբեռնված է լինում շաբաթ կիրակի օրերին նայածով։ Շատ լավ, խոսենք ծրագրի մասին, բարեգործական ծրագիր եք իրականացնում, ինչի մասին է խոսքը ավելի ճակերտները բացենք, հա։ Այո, ծրագիրը իրականացնում ենք դեկտեմբեր ամսվանից, քանի որ աշխատում ենք այդ ժամանակահատվածում նորաբաց գեղեցկության սրահում եւ ունեինք շատ աշակերտուհիներ, շատ սովորողներ, փորձեցինք ինչ-որ ծրագիր պատրաստել, որպեսզի մեր աշակերտուհիները կարողանան ու հանձնենք այն, ինչը որ մենք գիտենք, այդ գիտելիքները։ Սկզբնական խնդիրը դա էր, բայց երբ որ արդեն խորացանք այդ ծրագրի, այցերի, տատիկների ու պապիկների մի քիչ խորքա անձնական կյանքը, հասկացանք, որ այդտեղ շատ բան կա ուսումնասիրելու։ Բացի եւ գեղեցկացնում եք, գնում եք խնամքի կենտրոններ, տարեցների տներ եւ ուրախություն եք պարգևում։ Այո։ Ու ինչ է տալիս դա ձեզ։ Հոգեբանական տեսանկյունությամբ ուզում եմ հարցին պատասխանեք։ Մեծ բավականություն, էմոցիաներ, զգացմունքներ, որը երբևէ չեմ ապրել կյանքում, որովհետև չեմ պատկերացրել, որ կա այդպիսի մի խոցելի ու թույլ օղակ, որտեղ ես կարող եմ մի փոքր ուրախացնել։ Էմոցիաները շատ են, այսպես չեմ կարող շատ խորանալ, որովհետև նույնիսկ կարող հուզվեմ, այո, հուզմունքս շատ է այդ առումով։ Նրանք իմ թուլություններն են, այսպես ասեմ։ Առաջին հասցեն ուր գնացիք, որտեղ էր եւ քանի տատիկ, պապիկ, եթե մոտավոր թվեր, ինչ եք արել, հա, ուզում եմ մեզ մի քիչ ավելի մանրամասն պատմեք։ Ինչ արեցիք առաջին այցում, հետո երբ գնացիք, գիտեմ, որ դա շարունակական բնույթ է կրում։ Այո, շատ տեղեր ենք այցելել, Նարեկ ծերերի խնամքի կենտրոն ենք այցելել Քաղաք Աբովյանում, Նռնենի ցերեկային կենտրոն ենք այցելել, Ավագ Սերունդ, Արգիշտի եւ Նարեկ ծերերի խնամքի կենտրոնում ենք եղել։ Հաղթանակ, հա, Հաղթանակ շուրջօրյա խնամքի կենտրոնում ենք եղել։ Բոլորից շատ ջերմ այդ վերաբերմունքը ընդունելությունը ստացել ենք, որի համար խորին երախտագիտությունս, խորին շնորհակալությունս եմ հայտնում գործավարուհիներին, տնօրեններին, շատ ջերմ են մեզ ընդունել եւ դա էլ հենց հանդիսացել է մեր հետագա պլանները, որ իրականացնենք, այո, ինչ եմ ուզում ասեմ, չգիտեմ ոնց կարող եմ ձևակերպել, բայց ամեն դեպքում հաճելի է տատիկների, պապիկների հետ աշխատելը, իրենց գեղեցկացնելը, բարի գործ անելը, ինձ թվում է դա ոչ թե միայն ինձ, այլ պետքա բոլորին հասու լինի։ Շատ լավ։ Շատ լավ։ Ինչու հենց որոշեցիք ուշադրության կենտրոնում հայտնել, ինչպես ասում են, պահել, հա, պապիկներին, տատիկներին, խոցելի խմբին, ավելի կոնկրետ ասեմ։ Երևի որ շատ խոցելի օղակ է, երևի թե դրա համար։ Չնայած որ նախքան այնտեղ մտնելը, նախքան ավելի խորը ուսումնասիրելը, խորը ծանոթանալը, չեմ պատկերացրել, որ դա այդքան դժվար ու ծանր կարող է լինի, բայց հիմա ես չեմ սխալվել։ Կապվել եք նրանց հետ։ Այո։
Այո, շատ։ Այդ հետադարձ կապը ինչպիսին է զանգում են արդյոք ձեզ, չգիտեմ, կամ գուցե հավանած են լինում իրենց նոր այո, իրենց նոր վարսերը, հա, վարսահարդարումը, այդ տպավորություններն էլ ուզում եմ։ Այո, կապը կա, ասեմ, տատիկները 60, 65, 70 այդ տարիքային շրջանակներում կարող են ինձ զանգել նույնիսկ տարեդարձ շնորհավորել, կարող են ինձ զանգել նույնիսկ հարցնել, արդյոք կա իմ պլաններում իրանց մոտ այցելելը, դա երբ կլինի, կամ որտեղ է իմ վարսավիրանոցը, որ իրանք մոտենան ինձ, կան իհարկե շատ հաճելի կապ կա իմ ու նրանց մեջ։ Հիմնականում ոնց հասկանում եմ նաև Աբովյան քաղաք, այսինքն չեք կենտրոնացել Երևանի վրա եւ գուցե մի օր էլ գաք մարզեր։ Ես այո, մեր խոսակցության մեր զրույցի ժամանակ բարձեցի, որ այստեղ էլ կա եւ ահա այս պահից սկսած փորձում եմ արդեն գաղափարել, գաղափարը ծնվել է այստեղ էլ այցելելու։ Ինձ թվում է ձեր ներկայությունն էլ կլինի, ավելի հետաքրքիր կլինի։ Սիրով։ Կարծում եմ հենց տարեցները, ովքեր հատկապես իրենց հարազատների խնամքից դուրս են իրենց կեցությունը խնամքը վայելում, այլ առավել շատ ուշադրության կարիք ունեն եւ յուրաքանչյուր այցից նրանք հաստատ ուրախանում են, ինչի որ այնպես որ մենք սպասում ենք նաեւ Վանաձորում ձեր բարեգործական ծրագրով։ Իսկ թվում է տարեցների տանը եւս կսպասեն, սիրով։ Սպասեն եւ բնականաբար մենակով, ինչպես ասում են, չէիք կարող այս ծրագիրը իրականացնել, ով է ձեզ օգնում աջակցություն։ Այո, միայնակ ոչինչ չի լինում, միշտ ասել եմ ու կասեմ, հովանավորներ չունենք, հիմնական հովանավորը, ֆինանսական առումով դա ես եմ այդ ամեն ինչը կազմակերպում, բայց իմ հետ աշխատում է իմ թիմը, իմ աշակերտուհիները, իրանք են ինձ օգնում, առանց որ իրանց երևի չեմ պատկերացնում այս ծրագիրը, որովհետև ես միայնակ անզոր եմ, ինձ թվում է այդքան ասենք 70 տատիկ պապիկների մեջ, միանշանակ այո, օգնողներ ունեմ։ Առաջինը ամանորին ընդառաջ եք գնացել, ճիշտ եմ հասկանում, երկրորդ ծրագիրը երբ էր։ Երկրորդ ծրագիրը եղել է մարտի 7-ին։ Գեղեցկության եւ գեղեցկության օրվա կապակցությամբ, ասեմ ավելին, որ միջև դա այցելել ենք ու խոստացել էինք, որ մենք անպայման մարտի 8-ի կապակցությամբ պետքա իրենց գեղեցկացնենք եւ միանշանակ մենք մեր խոստումը կատարեցինք ու եղել ենք Նարեկ ծերերի խնամքի կենտրոնում քաղաք Աբովյանում։ Այնպիսի մի ոգևորվածություն կար, այնպիսի մի սպասում կար այնտեղ, որ ես չգիտեի այդ պահին չէի կողնորոշվում, ես ինչ պետք է անեմ այդ տատիկ պապիկներին, այդտենց սպասում էին մեզ։ Մոտավոր քանի տարեցի եք։ 35։ Այ հոկտեմբերի 1-ը ամբողջ աշխարհում նշվում է տարեցների պաշտպանության օր, հա, նրանց միջազգային տոնն արդյոք կան ծրագրեր շարժմանը։ Փորձենք, կարելի է, այո։ Ես հուշումներ եմ նաև անում, այստեղ դա երևի Վանաձորում կլինի։ Այո, մենք սպասենք։ Դուք ձեր ծրագիրը, ձեր առաքելությունը ձեր չափով կարողանում եք իրականացնել եւ շփվում եք ավագ սերնդի հետ։ Ըստ ձեզ էլ ինչի կարիք ունի մեր ավագ սերնդի ներկայացուցիչները, որ կուզենայիք մարդիկ գտնվեին, ովքեր կօգնեին այդ առումով, հա։ Միմիայն ջերմության, ուշադրության, սիրո պակասը կա ամեն դեպքում, երբ որ նայում ես մի փոքր երկար աչքերին, այդ թախիծը ամեն դեպքում ընկալում ես, կա, այո, կա։ Միայն դրա։ Այո։ Ասացիք 19 տարի է այս արհեստի, հա, իսկ ինչպես ասում են, արհեստը ոսկե բիլազուկ է։ Այդպիսի արտահայտություն կա։ 20-ամյակը նշելու ենք շուտով հաստատ։ Այո։ Նորից ուզում ես Վանաձորում նշվի։ Հետաքրքիր է այսօր որքանով է մասնագիտությունը պահանջված եւ արհեստ առհասարակ, որովհետեւ հենց այդ արտահայտությունից ելնելով նաեւ կարող ենք ասել։ Ըստ ինչ հետաքրքրվածություն կա, գուցե հենց ձեր ուսանողների մարդկանց, ովքեր որ սովորել են ուզում։ Լավ մասնագիտությունը միշտ էլ պահանջարկ ունի։ Միշտ հակված եմ այդ կարգախոսին, եթե դու լավ մասնագետ ես, եթե դու լավ տիրապետում ես քո գործը, դու անում ես մնացածն էլ լավ, այսինքն դու ունես լավ կլիենտուրա, լավ գործ, լավ աշակերտուհիներ, մի խոսքով ամեն ինչ քո մոտ լավ է։
Ամենակարևորը տիրապետել աշխատանքին լավ, սիրել, եթե չկա այդ սերը, կարծում եմ, որ դա չի կարող հարատև լինի։ 19 տարին արդեն ասում է ամեն ինչ։ Ես միգուցե լռեմ երևի ես։ Չեք օգնել։ Ոչ։ Ոչ, շատ հստակ էր, ոչ։ Ձեր մասնագիտությամբ դուք նաև գործունեություն եք ծավալել Հայաստանից դուրս, ճիշտ է։ Ճաշակների տարբերության մասին եմ ուզում խոսել։ Եվ պահանջների։ Այո, ես Ռուսաստանի Դաշնությունում եմ եղել, 2 տարի է, որ Հայաստանում եմ բնակվում։ Ճաշակները միանշանակ գովելի է իմ Հայաստանը, իմ հայը, հա, ուրիշ ոչինչ որ չեմ կարող համեմատել, բայց այնտեղ էլ մենք աշխատել ենք, այնտեղ էլ շատ սովորելու բաներ ենք ունեցել, հիմնականում կալարիստիկան Մոսկվայում եմ սովորել, այստեղ մի փոքր թույլ է այդ առումով, բայց մնացած առումներով միանշանակ իմ Հայաստանի սահմաններում, այո, ամեն ինչը։ Ինչն է այսօր պահանջված ոլորտում։ Ինչ են պատվիրատուներն ավելի շատ ուզում, բոլոր ժամանակներում կա, չէ՞, թրենդ կոչվածը։ Որն է այսօրվա ամենանորաձև հսաներված, ասեմ, գույնը ասեմ, չգիտեմ։ Մի քիչ նվեզ մասով գնանք մեր հեռուստադիտողներին։ Ասեմ, այս Հայաստանում մի փոքր կալարիստիկան կաղում է, այսպես ասեմ, ով տիրապետում է լավ, ինքը լավ աշխատանք գտնում է, հա, բայց հիմա թրենդային մազերի երկարացումները, որը պետք է որ ճիշտ կարողանաս անել, որովհետև դա շատ կարևոր գործ է, եթե սխալ արեցիր, այսինքն երկար վարսերն են նորաձև։ Այո։ Ոչ միայն աղջիկների մոտ, նաև տղաների։ Վերջին ժամանակ։ Եվ տղաների մոտ ոչ միայն։ Այո։ Այո, կարելի ասել, որ հա։ Շատ լավ, եթե ունեք առաջիկա պլաններում ինչ-որ ծրագրեր և կուզեք դա էլ հանրային անցնեք, կուզեմ մեզ էլ պատմեք դրա մասին, ինչ ծրագրեր կան առաջիկա։ Անկեղծ ասած հակված եմ Վանաձոր գալու, հա, ես երևի վաղվանից արդեն ավելի խորացված կուսումնասիրեմ այստեղի խնամքի կենտրոնը, հեռախոսահամար, տնօրինություն, մի խոսքով ոնց որ միշտ իմ մոտ ծնվում է այդ ամեն ինչը շատ պատահական, այսօր եւս այն որ sense մի հատ ինֆորմացիայի քաղց ունեի, ստացա ձեզանից, շնորհակալ եմ։ Սիրով։ Այնպես որ սպասեք։ Վանաձորի տարեցների տան մեր տատիկ պապիկները շուտով էլիկի ժպտան ու լավ նորություններ կլսեն։ Բա։ Այո։ Եվ ինչ է ուզում հարցնել։ Ալայն, ինչ է ուզում հարցնել։ Մռացա։ Գիտես ինչ է ուզում հարցնել։ Կարող է այսօրվանից էլ չգնա Ալան Վանաձորից օրինակ այստեղ։ Ուզում է ապրես։ Շատ օգնական է սա։ Ուզում էի նաև ասել կոնկրետ կոորդինատ գուցե շատ մարդիկ ովքեր որ հետաքրքրված են, որտեղ Վանաձորը միայն Վանաձորում չէ որ գործում են խնամքի տներ կամ ծերերի տներ Ստեփանավանում եւս կա Վանաձորում կա ինչպես պետական այնպես էլ մասնավոր, այսինքն ձեզ գտնելու համար մեր հեռուստադիտողներ, մեր լսարանը, քանի որ ոչ միայն Վանաձորում են դիտում, ոնց գտնեն Ալային։ Հատուկ կոորդինատներ չունենք, որ ասենք այնպես չի, որ գործունեությունը կատարում ենք միայն Երևան քաղաքում, չէ, չկա նման բան, մենք գործունեությունը կատարում ենք այնտեղ, որտեղ գտնում ենք, որ անհրաժեշտությունը կա։ Կոնկրետ զանգահարում եմ ես ինքս անձամբ, առաջարկում, եթե առաջարկը ընդունվում է, չի մերժվում, ամեն ինչ ու ամեն բան անում ենք հասնելու մեր ուզածին։ Շատ լավ։ Այդ դեպքում հարգելի հեռուստատողներ, եթե ձեզ հետաքրքրեց համագործակցությունն Ալայի հետ, ինչպես ասում են, բաց սենյակի միջոցով մենք կարող ենք նպաստել եւ կոորդինատները փոխանցել։ Շնորհակալ ենք, որ շոկից փախագեկաք։ Շնորհակալ ենք, որ այսպեսի հրաշալի առաքելություն եք իրականացնում մեր ավակ սերնդի համար, քանի որ նրանք իրոք ունեն այդ կարիքը, ջերմության, սիրո եւ ցանկանում ենք ձեր բոլոր գործերին հաջողություն, մենք էլ պատրաստ ենք ինչով կարող ենք ձեր կողքին լինել։ Եվ սպասում ենք Վանաձորում բնականաբար եւ հարգելի հեռուստադիտողներ հրաժեշտից առաջ ես առաջարկելու եմ նաեւ կադրերով շրջել հասկանալու համար թե ինչ հսկայական եւ ինչ ժպիտներով լիքը ծրագիր է արվել Ալայի կողմից Ձեզ մաղթում ենք բարի ճանապարհ ու շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ։ Իսկ մեր տաղավարում Ալա Բարսեղյանն էր բարեգործական ծրագրի հեղինակ եւ Վարսահարդար, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Եվ մի հիշեք, որ եւ մի մոռացեք, որ ոչ թե մի հիշեք։ Մի մոռացեք, որ ցանկացած բարի գործ բումերանգի երանգով ետ է վերադառնում։ Եվ ի նպաստ ձեր աշխատանքով կարող եք դուք էլ լավ օրինակ վերցնել, շանակեք տել ֆորտունա հեռու չգնաք։
Շարունակում են արդեն իսկ ավանդույթ դարձած եւ մեր կողմից շատ սիրված ու սպասված այցերը ծերերի խնամքի կենտրոնները։ Պատրաստվում ենք մոտ օրերս նմանօրինակ մեկ այլ այց գրանցել, ավագ սերունդ ծերերի խնամքի կենտրոնում, որտեղ իմ թիմին եւս մեկ անգամ հնարավորություն կընձեռնի ցուցադրել իրենց մասնագիտական կարողությունները, ստանալ նորերը եւ ինչու ոչ նաեւ դառնալ մոտիվացիայի աղբյուր, մաղթել իմ թիմին նոր ձեռքբերումներ, թե մասնագիտական, թե մարդկային դաշտում։
ավանդույթ դարձած կերպով ես ու իմ մասնագիտական թիմը ի նվերներով հանդերձ ուղևորվում ենք Մենուա եւ Արգիշտի ծերերի խնամքի կենտրոն։ Առաջին հերթին մեզ հետ տանելով սեր, լույս, ջերմություն եւ հոգատարություն։ Արի փախնենք ես ամարվա տապից Գնանք հեռու մի տեղ կտրենք մեզ աշխարից Դու երազիս աղջիկ տիեզերքից Այսօրվանից չհեռանաս էլ դու իմ կողքից Արի փախնենք ես ամարվա տապից Գնանք հեռու մի տեղ կտրենք մեզ աշխարից Դու երազիս աղջիկ տիեզերքից Այսօրվանից չհեռանաս էլ դու իմ կողքից Թող տանի ճանապարհը մեզ հեռու տանի Իմ ու քո սերը այս աշխարհում նմանը չունի Թող տանի ճանապարհը մեզ հեռու տանի Թող քո հետ ամեն մի վայրկյանը խելքահանանի Դու իմ սիրտ մտարճի ժամանակին Որքան ուրախ եմ, որ սիրել եմ հենց քո տեսակին Սիրտս գտել է իր նմանակին Հենց այն մեկին, ով որ պիտի լիներ իմ կողքին Դու իմ սիրտ մտարճի ժամանակին Որքան ուրախ եմ, որ սիրել եմ հենց քո տեսակին Սիրտս գտել է իր նմանակին Հենց այն մեկին Ով որ պիտի լիներ իմ կողքին Թող տանի ճանապարհը մեզ հեռու տանի Իմ ու քո սերը այս աշխարհում նմանը չունի Թող տանի ճանապարհը մեզ հեռու տանի Թող քո հետ ամեն մի վայրկյանը խելքահանանի
նմանը չունի թող տանի տանի ճանապարհը մեզ հեռու տանի թող քո հետ ամեն մի վարքյանը խելք բանանի Դե ինչ հաղորդման վերջում եւս մեկ անգամ ներկայացնում ենք մեր հաղորդման գործընկերներին եւ չուզենալով, բայց պետք է ձեզ հրաժեշտ տանք։ Չէ, դեռ ժամանակ ունես հրաժեշտ չտալու։ Չենք տալիս հրաժեշտ։ Հաղորդման գործընկերն է Բալայան Պրոմը, որը միակն է Լոռու մարզում, որ առաջարկում է 1000 եւ ավելի գունային գամաների երկաթե եւ ալյումինե կոնստրուկցիաների փոշիներկում, որը 200 աստիճանի տակ հալվում է եւ չորանում։ Դիմացկուն է տարբեր եղանակային պայմաններին եւ երկարակյաց է 20 անգամ ավելի ձեր իմացած սովորական ներկից եւ ամենակարևորը մատչելի է։ Հեռախոսահամարը 094 203 201 033 203 200 հասցենք Արեն Դեմիրճյան 1 կոտորակ 39 առաջարկում է որակյալ ապրանք։ Հաղորդման գործընկերն է Դավշին շինարարական կազմակերպությունը, որը գտնվում է քաղաք Վանաձոր, Աղայան 48 կոտորակ 1։ Ապրես։ Դες համարներն էլ ասեմ։ Ահա, փորձի։ Դավշին շինարարական կազմակերպությունը առաջարկում է շինարարության հետ կապված ցանկացած բան, այնինչ որ հենց հիմա ձեր մտքով անցավ, բարեկամներ, Դավշինը ունի եւ կարող է միանգամից ձեզ օգտակար օրինակի մտքով անցավ։ Հարթաշուրթ էլ կա։ Հարթաշուրթ էլ կա։ Նույնիսկ պլոսկոկուպցի, չէ։ Նույնիսկ, այո։ Սիրելի բարեկամներ, եղանակային պայմանները նպաստում են շինարարական ընթացքին, Դավշինը կօգնի հեռախոսահամարները։ Հեռախոսահամարները 0322 466 00 091 0466 00 098 17 26 62 թող ինձ ների իմ գրականության ուսուցիչը։ Հարգելի հեռուստադիտողներն ուղղակի ուզում էր մրցավազքի արդյունքում ցույց տալ, որ ինքը ավելի արագ ասեց։ Բայց չէ։ Քան նախկին ասողը, հա։ Ստացվեց նախկին ասողը։ Նախկին ասողները։ Այո, շնորհակալություն ասենք նաև Մարիա Բութի սալոնին իմ հարցադրման համար։ Համբարձում է 17 կոտրակ 2 հասցեում եւ իհարկե նաև Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական ստուդիային Տիգրան 35 կոտրակ 1։ Ասում եմ շնորհակալություն մեր գործընկերներին, ողջույններ ենք ուղարկում նրանց եւ ձեզ նաեւ ասում ենք, որ այսքանով այսօրվա եթերաժամ մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Տեն։ Ես գիտես ինչ եմ մտածում, որ քանի որ նորաձև է երկար վարսերը, քանի որ Ալլան էլ ասաց, չէ՞, դու էլ երկարացրե։ Ամեն հեռուստատողը կմտածի դու ես թե դու չես։ Պատկերացնում եք ես ինչ դառնամ։ Երկարման հայտնի դերասան Բոլոյանգը։ Դե ինչ բարեկամներ, ես չգիտեմ նա ինչ լեզվով է այս պահին խոսում, իսկ ես ուզում եմ նույն լեզվով ասել, որ ես ձեզ շատ եմ սիրում, կկարոտենք արդեն վաղը շարունակեք դիտել Ֆորտունա։ Ես ինքս խաբած, որ քեզ եմ մորցած, ինչքան անայլայն մտա օտար մի վար, ինչպես չգիտեմ ուսս մի հուշոյեց, նազան չվեց, արդյոք դու ներչզես, և քեզ հաչերով ու օքով գմանի, և ես Ինչավոր ժամերով կսարի Հուշերս եկան անցան շարան, ծավեր
հոգուս Եվ քեզ աչերով ու օգով դրմանի Եվ ես իջաղվոր ժամերով տեսարի Բալայան պրոմ մասնագիտացված արտադրամասն առաջարկում է դռների, պատուհանների և շերտավարագույրների լայն տեսականի, շերտավոր դարպասներ, ապակե և ալյումինե կոնստրուկցիաներ, դիմապակի, արտաքին գովազդ, ֆասադային համակարգեր, ալյուկոպոնդե երեսպատում, ինչպես նաև նորույթ լոռու մարզում, երկաթե և ալյումինե կոնստրուկցիաների փոշեներկում։ Հասցե քաղաք Վանաձոր Կարեն Դեմիրճյան 1 կոտորակ 39 և Թումանյան 6։ Բալայան պրոմ մեզ կարող եք գտնել նաև Ինստագրամում և Ֆեյսբուքում։ Հեռախոսահամար 033 203 200։ Դավ շին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, ջերուցման համակարգեր, միծենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, եռաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույրներ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18000 դրամից, մետաղական և ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղու պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում, եվրոպատուհանների և եվրոդռների 100,000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդ փական կամ հակամիջհատային ցանց, տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխիկ, քարտային և ապառիկ գնման տարբերակներ։ Դավ շին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Մարիա Բյութի սալոն, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա, ասեղային և լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։